Georgetown ինստիտուտի կանանց կարգավիճակը հետազոտող զեկույցի Հայաստանը 2019-ին առաջընթաց է գրանցել։ Կանանց խաղաղության ու անվտանգության մասին Georgetown ինստիտուտի կողմից իրականացված ամենամյա հետազոտությունը գնահատում է աշխարի բոլոր երկրներում կանանց կարգավիճակը հասարակության մեջ ներգրավվածության հավասար իրավունքների և անվտանգության տեսակետից։ Հետազոտության համաձայն Հայաստանում հաջողվել է անցած խորհրդարանական ընտրությունների արդյունքում ավելի քան կրկնապատկել կանանց ներկայությունը խորհրդարանում, հասցնելով այն 10-24%-ի։ 3 տարի առաջ Հայաստանի գյուղական շրջաններում նախաձեռնված ֆինանսական տեղեկատվության տարածման ծրագրերը նույնպես թույլ են տվել 2019-ին ավելացնել Հայաստանում կանանց ներգրավվածությունը երկրի ֆինանսատնտեսական ոլորտում։ Այնուամենայնիվ, թեև օրենքը տղամարդկանց ու կանանց հավասար հնարավորություններ է ընձեռում, ֆինանսական հաստատությունները հաճախ մերժում են վարկեր տրամադրել կին ֆերմերներին։ Կանանց կարգավիճակի և իրավունքների տեսանկյունից Հայաստանում մեծ խնդիր է նաև սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատման խնդիրը։ Երեխայի սեռը պարզելուց հետո աբորտների թվով Հայաստանն ու Ադրբեջանը կիսում են աշխարում նախավերջին տեղը, զիջելով միայն Չինաստանին։ Հայաստանի հարևան Վրաստանում, Իրանում ու Թուրքիայում իրավիճակն այս առումով անհամեմատ լավ է։ Կանանց խաղաղության ու անվտանգության Georgetown ինստիտուտի կողմից իրականացված ամենամյա զեկույց հետազոտության գնահատմամբ 2019-ին Հայաստանին հաջողվել է առաջընթաց գրանցել 18 կետով 167 երկրների ցանկից բաղկացած ցուցակում 2018-ի 100-րդ տեղից այս տարի 82-րդ տեղում հայտնվելով։ Նշենք, որ զեկույցն ուսումնասիրում է կանանց կարգավիճակի գնահատման հետևյալ ցուցանիշները՝ կանանց կրթության և աշխատանք ստանալու հնարավորությունը, հաղորդակցության և ֆինանսական միջոցներից օգտվելու հնարավորությունը, իշխանության մեջ ներկայացվածությունը, կանանց նկատմամբ խտրական օրենքների և հասարակական նորմերի առկայությունը, ինչպես նաև կանանց պաշտպանվածությունը բռնության տարբեր տեսակներից։ Հայաստանից զեկույցի համաձայն առաջ են ոչ միայն Եվրոպայի, այլև Ասիայի և Աֆրիկայի մի շարք երկրներ։ Առաջին եռյակում են Նորվեգիան, Շվեյցարիան և Ֆինլանդիան։ Գերմանիան 17-րդն է, Միացյալ Նահանգները 19-րդը, Ղազախստանը 43-րդն է, Վրաստանը 46-րդը, Ռուսաստանի Դաշնությունը 51-րդ տեղում է։ Հայաստանից առաջ են նաև Թուրքմենստանը, Նամիբիան, Ռուանդան, Զիմբաբվեն ու Չինաստանը։ Հայաստանից վատ է իրավիճակը Ուզբեկստանում, Քենիայում, Ուկրաինայում, Մեքսիկայում, Ադրբեջանում և մի քանի տասնյակ այլ երկրներում։ Վերջին 165-ից 167-րդ տեղերում են Սիրիան, Աֆղանստանն ու Յեմենը։ Դժվարությամբ են փոխվում նաև հայ հասարակության մեջ կարծրացած խտրական նորմերը։ Այսպես 2016-ին անցկացված հարցման համաձայն չափահաս հայ տղամարդկանց 17%-ը համարում է, որ կնոջ համար աշխատանքի գնալն անընդունելի է։ Համեմատության համար Կանադայում այդ թիվը 0% է կազմում, Միացյալ Նահանգներում, Իտալիայում 1%, Զիմբաբվեում, Պերուում ու Գանայում 7%։ Առավել վատն է իրավիճակը այս ոլորտում Լիբիայում, Բանգլադեշում, Իրաքում, Պակիստանում, Աֆղանստանում և Յեմենում, որտեղ տղամարդկանց կեսից ավելին համոզված է, որ կնոջը պետք է արգելել աշխատանքի գնալ։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։